Ամասիա համայնքի ողջի բնակավայրում արդեն ավելի քան 30 տարի ամեն ձնալից հետո այս վիճակն է։ Ցեղը ճանապարհների ծամպակաս է։ Մարդիկ ծերացան տասնյակ տարիներ նորոգումների սպասելով։ Ոչ մեկսի կյանքում ոչ բան չենք հաշկծել։ Ասենք ինչ ենք հաշկել 35 տարի այստեղ գաբրինք ինչ է հաշկում։ Կան ճամուր, մա ճամպայը չեն սարքի ինչը։ Քարուքան ճանապարհների փոսերն այս տարի ավելի են խորացել, քանի որ ողջիում նոր ճրագծեր են անցկացրել։ Փորացողն էլ ավելի է փափկել ու բնակիչների անցուդարձը դժվարացրել։ Գյուղում 35 տնտեսություն ոռոգման մի քանիսն էլ խմելու ջուր կունենան, բայց ամբողջ գյուղի ճանապարհները քարուքան դանելու հաշվին։ Մոտ 600 մետր երկարությամբ բնակավայրի կենտրոնով անցնում է ոռոգման ճրագից, Որոգման ճրագծերի վերանորոգում են կատարել ուրիշ ծրագրով 1 կիլոմետր 1000 մետր երկարությամբ ճրագիծ են տարել մյուս թաղամասում, ավելի բարձրադիր թաղամասում 30 տարուց ավել նույն թաղամասը ջուր չի ունեցել։ Ճրագիծը քաշել ենք, պոմբակայանը կառուցված է, դիմել ենք վիոլա ջուր, մոտ օրերս տեղ պայման տվել են, միացումը կլինի, պոմբակայանը կառուցված է, ընդեղ արդեն մի 18 ընտանիքներ կաբով են խմելու ջրով։ Ողջի բնակավայրի վարչական ղեկավար Նորայր Մկրտչյանն ամենալավատեսն է գյուղում։ Թվարկում է վերջին տարիներին արված աշխատանքները։ Գերեզմանոցն են ցանկապատել հակակարգտային կայաններ տեղադրել, մասնակի լուսավորություն ապահովել, խաղահրապարակ, բուրակ և խաչքար կառուցել։ Համայնքային բյուջեի հաշվին մանկապարտեզ են պահում։ Նաև 1500 մետր դաշտամիջյան ճանապարհ են նորոգել, արոտներում անասունների համար խմոցներ տեղադրել։ Մենք այսօր խնդիր չունենք։ Մենք ամեն տարի ցանկացած խնդիրը լավ վատ աշխատում ենք, որ վերացնենք։ Մեկ ամիս առաջ Գետքի նախկին վարչական ղեկավար Աշոտ Շաբոյանին աշխատանքից ազատելուց հետո գյուղերի վարչական ղեկավարները լավ գիտեն, որ այսուհետ խնդիրների չպիտի խոսեն, բայց չեն էլ կարող հերքել, որ գյուղացին լուրջ խնդիրների առջև է։ Այսօր բնակչությունը գերադասում է արդագնա աշխատանքի, քանի որ այսօր խնդիր է, տարի տարվա վրա գլոբալ տակացումը ազդում է գյուղատնտեսության վրա, քանի որ ասենք տեղումների քանակը նվազել է, խոդի հարց արդեն կամացեն քչանում է, մի 10 տարի առաջ մենք կորնգանի 1 հեկտարից ստանում ենք մոտարապես 200 հակ խոդ, այսօր արդեն հասել է նվազել է դարել 70-ից 100 հակ։ Ողջի բնակիչների խոսքով պետության աջակցությամբ նախանցած տարի ցորեն ցանեցին, բայց նախորդ տարի այդ աջակցությունը չեղավ, իսկ ցորենի գինը շատ ցածր է, 1 կիլոգրամը 100 դրամով են վաճառում, պարենային ցորենը որպես անասնակեր, եկամուտ չկա, հողերի բերքատվությունը ցածր է, ապրանքը շատ էժան։ Սերմերը դրսից են բերում, այդ սերմերի հետ է կապված խնդիրներ կա, երևի լավ չեն հարմարվում մեր բնակլիմայական պայմաններում։ Չնայած ես տեղականել ենք ցանում, բայց տեղականն է արդյունք չի տալիս, այդ ամենը կապված է եղանակային պայմանների հետ, մեզ չէ որ ասենք մեղքը գցենք սերմի վրա, խոդ արդեն թանկ է, ժողովուրդը մտածում են, որ կատը էժան է։ Կարտոշկա ունենք ցանած, անցած տարի ցանել ենք, ցանած ներս է բերել, լցել ենք պարվալը, կեսը անասնակեր, անասունն ենք տվել, կեսն է մնացել, ինչ չկա, բան չկա, որին հարցնես, սա կարտոշկի կպարվալն է։ Մենք եղած ենք, որ ունեցանք, ուրեմն այդ ունենալը բան չի եղնի, ինչ չի ունենա, որ չունենանք են վարդ գին գելն էլի, հեշ մեր բանը չարժեն էլը, մի հասարակ թե գործում ունենանք, թե կուս պահագություն երտանք ենք, թե կոր ամս փոքստանանք։ Գյուղատնտեսական աշխատանքները շուտով կսկսվեն, գյուղացուն աջակցող պետական ծրագրերի մասին դեռ խոսք չկա, տարիներ առաջ տարեկան 5% անոց նաև 100% վարկեր էին տրամադրում, բայց այդ աջակցությունը անցած տարվանից չի գործում։ Գյուղացին վաղուց արդեն գերադասում է ապրել քաղաքացու կյանքով, ամենացածր աշխատավարձով աշխատանք գտնելու դեպքում անգամ թողնում են գյուղը ու քաղաք տեղափոխվում։ Կարինե Կազարովա, Վահագն Վարակյան, Ռեգիոն TV։